Ողջույն, լավ نیوز եմ Կայքի հարգաշուն հետևորդներ։ Այսօր համացանցում հայտնվել է մի տեսանյութ, որտեղ པարզ երևում էր, թե ինչպես ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգոյանի սրտի անկեր Դանիել Յուհանեսյանը իր ընտանիքի այդ միասին այդպես կազմակերպել էր մի ծեծկրթուկ։ Խնդրենք առաջ տակազմին եւ դիտենք տեսանյութը։ Շնորհակալություն հարգելի աշխատակազմ եւ այսօր քաղական դիսկուսի տաղավարենք հրավերել Վետո հասարակական քաղաքական շարժման նախաձեռնող ֆամի Աննա Հակոբյանին, բարձր տիկին Հակոբյան։ Բարի ճառ։ Շնորհակալ եմ այր հրավերել ընդունելու համար եւ տեսեք տիկին Հակոբյան, եսim նախաբանում նշեցի ես հայտնել եյակին եւ մենք տեսանյութով դիտեցինք իր արկածները եւ ի՞նչն է հատկանշական, որ հենց այս անznավորությունն են հիշենք, որ շաբաթներ առաջ ազգային անվտանգության ռազմավարության քննարկման այդպես կարկառուն ներկայացիչների ներկայացիչներից էր անվտանգության խորհրդի քարտուղարի հետ եւ կխնդրեմ ձեզ ավելի, ասեսเปս մանրակրկիտ այս եյակի նկարագրեք, որպեսի մեր հայնագետները ավելի կոնկրետ իմանան թե ո՞վ ո՞վ է Իրականում չի ուզենա Դանիել Յովանեսյանին շատ անդրադառնալ, քանի որ ինքն իր գործունեությամբ եւ իր առօրյա հետազեկերpով իր ելույթներով իր ա, ամեն քայլափոխին ինքն իրեն բացահայտում եւ յուրովի ներկայացնում է իր հասարակությունը եւ հասարակությունը կարծում եմ արդեն իսկ այչ ճանաթ է դանիել իոանիսյանին ու այստեղ ուղակի կարող եմ ասել որ ես եւս անդրադարձել եմ այդ տեսանյութին իմեջում նշելով այն հանգամանքը որ չի անդրադառնա պատճառը միակ անդրադարձից այն է որ այն մարթը of տարբեր կոնվենցիաների միջոցով փորձում է մեր հասարակությունը իբր ընտանեկան բռնությունից հետ պահել, քարոզել ընտանեկան արժեհամակարքի մասին, ինչ որ դասեր տալ, ինչ որ պատմել հասարակությանը, թե ինչպես պետք է ընտանիքի ներսում մարդիկ ապրեն, ինչպես պիտի իր հետ իր մի միմյանց միջև շփում լինի եւ այլն, այդտիսի մարդիկ ունեն ներընտանեկան խնդիրներ, որոնք ինչ որ ձևով հանրությանը աստորեն հայտնի են դառնում նմանատիպ տեսանյութերի միջոցով։ Այսինքն բարի խորհուրդը 索րոսականներին հետեւյալն է՝ ոչ թե իրենց 索րոսական պիղծ օրակարքն ու իրենց արժեհամակարքի ընտանիքի մասին իրենց գաղափարները հասարակությանը կմատուցեն, կքարոզեն, թող ավելի լավ է իրենց ներանտանական խնդիրներով զբաղվեն եւ փորձեն այդ, այդ ամենը կարգավորել, ոչ թե դասեր տալ ժողովրդին, թե ինչպես պիտի մարդիկ ընտանիքի ներսում իրար հետ շփվեն։ Դես էկը Տիկին Հակոբն նաև ցանկամ أشուր անդրադառնանք այս օրին մենք տեսանք կրթական այս աղմկահարույց չափորոշիչների մասին շատ մեծ դիսկուսիա է ծավալվել եւ օրերս նաև հայտնի դարձավ որ կառավարության նիստի ժամանակ վարչապետը այդպես Կարբլանջ տվեց Արայիկ Հարությունյանին այսինքն ապաշխանեց այդ կրթական չափորոշիչները որ եւ դա այսպես փalthավորումանք ներկայացել որպես ազգային շահ այ դուք որ ես տեղյակim որ վեյտո ներհասական քաղաքական թիմով շատ մեծ աշխтанք է առանում է օրին եւ եւ կցանկնամ երբ ահանդարնակ առհասարակ է կրթական ճապորուշիչն այսեմ հետեւյալը որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ է չէ որ նման քայլով փրկում է Արայիկ Հարությունյանին կարող եմ հիշեցնել այն դրվագը, երբ ճանաչցական երիտասարդները ԿԳՄՍ նախարարության դիմաց պահանջում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականը, ընդտեղ հանդիպեցին Նիկոլ Փաշինյանին, եւ Նիկոլ Փաշինյանը մեկնաբանեց, որ որևէ հայացակարգ, որևէ քրթական բարեփոխում Արայիկ Հարությունյանը ինքը ինքնագլուխ եւ ինքնուրույն չի իրականացնում, այլ դա հաստատվում է կառավարության նիստերին, կառավարությունը եւ ինչ որ առումով նաեւ Նիկոլ Փաշինյանն է պատասխանատու այդ քաղաքականության ներդրման համար са պարզապես եւս մեկ անգամ փաստում է այն, որ այո, Սորոսականների օրակարգը շատ հագիստ կերպով անցնում է մեր երկիրը ղեկավարող անձի մոտ։ Այսինքն նույն և, նախարության կազմում մենք ունենք տարբեր սորոսականներ ովքեր աշխտումներ են զբաղեցնում մենք միշտ իրախավորում ենք արայի քարությունյանին բայց տես ախզեմ նշել նախքին փոխնախարար արևիկ անապիոսյանը ակասը վտանգավոր գործունեություն չեր ծավալում այս ոլորտում նույնը հիմա կարող եմ ասել ฌաննա անդրեասյանի մասով այսինքն միայն իրախավորել արայի քարությունյանին չեմ կարծում որ ճիշտ է այստեղ համակարգային է խնդիրը թե կգմս նախարարության առումով թե այն առումով որ Պաստոր Նիկոլ Փաշինյանը ամբողջապես այդ օրաակարգը ընդունում եւ իր բարձր Հովանուտ آقե αρնում։ Այնինչ տեսնում ենք այո ճափորոշիչների վտանգավոր թեզերի եւ այլնի հետ այս օրերին բավականին աղմկահարույց քննարկումների առիթ են դարձել։ Իմ գործընկերուհի Անի Հովանիսյանը շատ հետաքրքիր բացահայտումներ է անում, հատկապես սեռական դաստիရာկության առարգային ներդման եւ այդ ուղղության LGBT անձանց իրավունքների խարorչության եւ այլնի շրջանակների մասով։ Ես կսուզեի անդրադառնալ այսօր հայոց պատմության, համաշխարային պատմության, ես եւ իմ հայրենիք հասարակագիտություն առարկաների այդ 4 առարկաների ճափորոշիչների մշակմանը եւ այդ մշակող խմբի ղեկավար Լիլիթ Մկրճյանին։ Քանի որ ըստ էության սա նաեւ շատ հագից տեղավորվում է մեր քննարկած նախորդ անգամ քննարկած թեմային՝ խաղաղասիրության, թրքասիրության, ադրբեջանասիրության հարցի շուրջ։ Որundum թուրքական եւ ադրբեջանական գումարներով այդ, այդ ամեն ինչը կատարվում է մեր երկրում նշինքով։ Լավ։ Այո, ուրաման տարիներ առաջ, քանի որ վերջին օրերին հասկական բացահայտումներ արվել էին մեր գործընկերների կողմից, որ Լիլիթ Մկրճյանը, ով Պատմա բան է մասնագիտությամբ, ով դասավանդում է երկար տարիներ եւ հիմնել է յեյի տասար պատմագետների ասոցիացիան, այդ ասոցիացիայով մասնակցել է հայ թուրքական համատեղ ինչ որ ծրագրի, գրանտային ծրագրի որի նպատակն է հայ-թուրքական հاشտացման iezrեր գտնելը հասարակությունների միջև ընդհանուր թեմաներ եւ այլն ընդհանուր iezrեր գտնելը մշակութային, տնտեսական, պատմական ես դեպքում արդեն քրթական տարբեր առումներով իրար վերել մտեցնելու հاشտացման այդ գաղափարներն են հա այնտեղ քննարկվել եւ ամբողջ ծրագիրը միտված ա եղել հայ-թուրքական հاشտացման ըստեության Այս տայ գրանտային ծրագիրը երկու բլոկով դիրք է վերահատարակվել եւ վերահատարակվել 17 թվականին, այնուհետեւ 19 թվականին, որտեղ ուսումնասիրվել են Թուրքիայի եւ Հայաստանի դիվրոցական դասակարգերը, պատմություն առրակային մասով։ Այնտեղ վերլուծությունների արդյունքում եկել են հանգել են միշարք եզրահանգումների, որ մեր դիվրոցական դասակարգերում կա ազգայնականության տար Ու հետաքրքիրն այն է, որ քեմալական ազգայինական գաղափարախոսությունը ^{*} բերում համեմատում են մեր քարոզած ազգայնականությանը, հա, ու քննադատությունները են հնչում այդ մասով, բոլորովս էլ գիտեն, որ մենք ծայրահեղ ազգայնականությամբ երբևէ աչքի չեն ընկել ուի տարբերություն ադրբեջանի եւ Թուրքիայի օրօրից սկսած մեր երեխաներին մենք չենք ներարկում այդ ատելությունը, այդ թշնամությունը մեր հարևանն է չակերտավոր հարևանների նկատմամբ։ Ինչը անում են իրենք։ Ա, Մեր դեպքում մենք պարզապես մեր երեխաներին դաստիարակում ենք ռազմահայրենասիրական ոգով։ Ինչին դեմ են արտահայտվում սորոսական հասարակական գազམ་ակերպությունները, տարիներ շարունակ տարբեր հարթակներում։ Ա, ուրեմն այդ երկու գրքերի մեջ բավականին խնդրահարույց կետեր կան ներառված, այնտեղ ամեն ինչ արվում է թշնամիեզրը հանելու համար, ու անընդհատ կարմիր թելով էսպես անցնում է համակեցություն, հանդուրժողականություն, գաղափարները։ Աստայցյան մեզ քարոզում են, որ պիտի մենք թշնամական պետության հետ համակեցության սկզբունքով, հանդուրժողականություն դրսևորելով, սիրելով Ա, ապրենք, մորանանք այդ ամենը, ինչին է միտված այս ամենը։ Իհարկե հայոց ցեղասպանության պահանջատիությունը մորանալու։ Քանի որ մենք արդեն այս կտիկը, հա, ամենասկզբից, երբ սկսեցինք ուսումնասիրել եւ քանդել, տեսանք, թե նույն Խարրատյան ընտանիքի կողմից ներդրված ցեղասպանության հանգամանքները։ Այո, Հազարաշեն ՀԿ-ի նայած։ Այո, Հազարաշեն ՀԿ-ով գրանտային տարբեր ծրագրեր, այս հայ-թուրքական այ� #հشتեցման համատեքստում Ինչպես նայev, հիմա գալիս ենք, ինչ որ կետում հասնում ենք, որ նույն Լիլիթ Մկրչյանը եւս ինչ որ տեսանելի եւ անտեսանելի թելերով կապված է Խարաթյան ընտանիքի հետ։ Ա, Հիմա անդրադառնամ Լիլիթ Մկրչյանին, հետո գամ նորից այս հայ-թուրքական համատեղ ճրագին։ Լիլիթ Մկրչյանը հետ հեղափոխական Թավշահայաստանում ըստ Երևույթին ոգեավորված լինելով ուսանողական ռեստարտ նախաձեռնությունով, որը բոլորի իշք հայտնի է որ Սորոսական ֆինանսավորմամբ է գործում եւ Արսեն Խարաձյանի կամակատարն է հանդիսանում, այս ուսանողական նախաձեռնությամբ ոգեավորված լինելով 4 դասախոսներով նախաձեռնում են ռեստարտ դասախոս շարժումը ըստ որի իրենք պիտի բուհական խնդիրների մասին բարձրաձայնեն այլ եւ այլն եւ ուզում էին հանդիպել կարտոցյան գիտության մշակութային սպորտի նախարար Արայիկ հարությունյանին իրենց նախաձեռնությունը ըստ էութի շատ կարճ տևեց եւ առանձնապես չի լուսաբանեց հանդիպում եղավ, չեղավ, իրենց խնդիրները հասան տեղ, լույսվեցին, չլույսվեցին։ Ինչfor լրություն, հա։ Քողարկված էր։ اللրության, այո, ինչfor ձեւով քողարկեցին եւ այդ նախաձեռնության մասին այլևս ոչ ոք ոչինչ չլսեց։ Ժամանակի ընթացքում པարս դարձավ, որ նույն Լիլիթ Մկրճյանը ավելի արժունավետ կարող է Սորոսական օրակարգը առաջ տանել կրթության բլոկում, մեկ այլ հատվածում, որը ըստ երևույթին այս քրթական չափորոշիչների մշակման ռեկոբարի պարտակարությունները իրեն վստահելներ։ Եվ ինչ եղավ, երբ այդ գրանտային ծրագրերից հետո այդ երկու ուսումնական ձեռնարկները, այդ ուղեցույցերը հրապարակվեցին Այդտեղ միշտ խնդրահարույց կետեր կային, ուզում եմ անդրադառնալ կոնկրետ մատենագրության հատվածին, այստեղ նշված է այն ցանկը քաղաքանության, այն ստեղծագործությունների, այն աշխատությունների ցանկն է ներկայացված, ինչի հիման վրա որ կատարվել է ամբողջ ազոտությունը, եւ ինչի հիման վրա որ իրենք իրենց յեզրակացություններն ու վերլուծությունները արել են հղում անելով այս աշխատություններին հատկանշական է ընդ էք հանդիպել Ջորջ Սորոսի հոգևոր հոր, Կարլ Պոպերի աշխատության անունը։ Կարլ Պոպերը մեկ նախադասությամբ ուղակի ասեմ, բաց հասարակություն գաղափարի հիմնադիրն ե, պոպեր, ված, է, եւ Ջորջ Սորոսը ուսանող տարիներին հենց Կարլ Պոպերով ողևորված փորձել է ապելի խորանալ այդ գաղափարի մեջ եւ ainu հետո վարդ են իր ամբողջ կյանքի գործունեությունը ուղղել է հենց բաց հասարակություն ստեղծելուն, քարոզելուն, ռոպագանդա անելուն։ Բացասարակությունը Իրանից ընդհանդրում է պետության dery նվազացում, ոչ իսկ վերացման աստիճանի։ Այդտեղ բնականաբար չկան պետական ինստիտուտներ, չկան ազգային ինքնության պահպանման տարեր, ոչինչ չկա։ Այսինքն կա ինչ-որ մարտահկենտրոն հասարակություն։ Միասեր զանգված, այո, ինչ-որ անհասկանալի հասարակություն, որտեղ չկան ոչ առանձնահատկություններ, ազգային ինչոր լեզվական ավանդույթների, մշակույթների մասով որևէ բան գոյություն չունի իրենց պատկերացրած այդ հասարակությունում։ Ինչին եւ ձգտում են Սորոսականները մեծ հաշվով։ Ա այնտեղ քաղաքացիական ցանկում կարելի է հանդիպել նաեւ Հրանուշ Խարազյանի մի աշխատության վերնագրի։ Կարելի է հանդիպել իմեջին կոնֆլիկտների փոխակերպման կենտրոնի, որը վրացական ֆինանսավորմամ Սորոսական գազմագերպություն է որտեղ աշխատել է ներկայիս ԱԺ պատգամավոր Իմքայլական Մարիա Կարապետյանը։ Այնտեղ հանդիպում ենք նաեւ այդ ցանկում բաց հասարակությունների հիմնադրամի Ա, աշխատության Վերնագրի Միխայել Զոլյանի աշխատությունն է, ընդտեղ եւ այլն եւ եյյյ. այլն։ Ամբողջ այդ մատենագրության ցանկի մեջ հայալեզու գրականությունը եւ հայ հեղինակների անունները ես չեմ խոսում դասագրքերի մասին։ Ես խոսում եմ այլ աշխատությունների մասին, որոնց որ հգում են անում հետազոտություն կատարելիս կազում են այդ ամբողջ մատենագրության 25-ից 20-ից 25%ը -25 մնացյալ մասի ģերակշիր մասը թուրքական, թուրքալեզու եւ թուրք հեղինակներին պատկանող աշխատությունները ի՞նչ է կարծում եթե խոսում ենք համատեղ ծրագրից ու այսպես դիսբալանս գույցն ունի այդ աշխատությունների թվային տարբերությունը ու այդ աստիճան արդյո՞ք դա կարող է խոսել ի նո պաստ հայերի, ի՞նչ պաստ հայկականության։ Իհարկե ոչ։ Հատկապես երբ ուսումնասիրում ենք այնտեղ ներառված ղաղապարները, ամբողջը այդ համակեցության եւ հանդուրժողականության ղաղապարների վրա է հենված։ Այնտեղ մի, այսպես, մի նախադասությամբ գեղեցիկ ձևակերպում կա, որ գիտեք, հասարակությունում, հարևան պետություններում մարդիկ պիտի ապրեն բարեկամաբար, հանդուրժող լինեն համակեցության պայման կանոնները պահելով, անկախ սրական, խտրական տարբերութունից, անկախ ազգային, կրոնական եւ այլ պատկանելությունից։ Այստեղ նաեւ LGBT անձանց մասին է գեղեցիկ կերպով անդրադարձ կատարվում, իհարկե նոր պեսպես կարմիր թելով անցնում է։ Ինչևէ, այդ աշխատության վրա աշխատել փաստն 13 հոկուց բաղկացած խումբ է աշխատել, որտեղ 7-ը եղել են հայեր, որտեղ մասնագիտության պատմաբան եղել են ընդհանրեն 2 հոկի։ Ամ մեծները, լեզվաբանները, եվրոպագետներն, այսինքն կլեզվաբանը պիտի հայոց պատմություն առարկայի ճափորոշիչի համար, ինչ որ բան մշակի։ Էտեք ներկայացված են եղել Մարիա Կարապետյանը Սորոսական, Իմքայլական Պարդգամա, որ ինչպես նաև Սոս Ավետիսյանը, ով այդ ժամանակ աշխատել է բաց հասարակության հիմնադրամ Հայաստանում, ցրագրերի կոորդինատոր որպես այս ամենի արդյունքում իհարկե այդ ամենը այսքան աղմկահարույց չէր լինի, եթե օրինակ նույնა այդ մարդիկ, ովքեր մասնակցել են այդ գրքերի հրատարակությանը, խոսեին բարձրաձայն այդ մասին եւ յենթադրենք իրենց կենսագրության մեջ ինչ որ ձեւով նշեին աշխ, այդ աշխատության մեջ, բայց իրենց գերակշիռ մեծամասնությունը այդ, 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 այդ մասին, այդ մասին այդ չի խոսել, չի ավելացրել իրենց գենսակտիվի մեջ ընդհանրապես ու ստացվում է որ քողարկված են իրենք ստեղծել այդ, այդ աշխատությունը այդ տեղից էլ բազմազան հարցեր են առաջանում ինչու եթե դուք լավបាន եք անում ինչի համար է դա քողարկված արվել Հա առանց հնորք մնա Սորոսակ դունեի գետ նախագծով եւ թող հանրություն եւս մասնակցի։ Իրանց ասելով, տեսեք, Մարիա Ղարաբեյանը մեկնաբանեց, որ այո, իրենք մասնակցել են այդ ծրագրին, այդ խմբի մեջ եղել են նաեւ Լիլիթ Մկրճյանը եւ դա ընդհանրապես կապ չունի այս ճափորոշիչների մշակման հետ։ Դա մեկնաբանում է Սորոսական падգամավորը։ Հիմա այստեղ ինքը նաև ողնաբանում է, որ դա քաղաքասարակության կողմից է արվել այդ ծրագիրը, այդտեղ պետական ոչինչ չի եղել, պետական աջերով ոչինչ չի եղել, պետությունը որևէ ձևով իշխանությունները, կառավարությունը այդ օրվա որևէ ձևով չի մասնակցել այդ, այդ ամենին։ Եվ մյուս կողմից հանդես են գալիս հիմնադրամներ, շահագրգիր կողմերը, թուրքական կողմի հիմնադրամներ են, մարդիկ են, փորձագետներ են, ովքեր նույնպես իրենց իշխանությունների կողմից անկալված չեն եւ իրենք պայքարում են հայոց ցեղասպանության ճանաչման համար եւ իրենց նույնիսկ վտանգելով խոսում են Թուրքիայում ցեղասպանության խնդրի մասին։ Այստեղ թույլ տ벡 չհամաձայնել։ Որովհետեւ եթե իրող այդ մարտիկ յենթադրենք Իրոք այդպիսի նվիրալ մարտիկ են արթարության կողմնակիցներ են եւ իրենց համար ավելի կարեւոր է արթարության վերականգնումը ոչ թե իրենց յենթադրենք Թուրքիայի ինտեգրած քաղաքականությանը յենթարկվելը։ Իրանք, եթե նույնիսկ ճնշումների են յենթարկվում իրենց իշխանությունների կողմից, մենք այս պահին գտնվում ենք անհավասար պայմաններում։ Պրոֆետը այդ մարտիկ ինչ գործունեություն էլ որ ծավալեն, ըստեյության այդ աշխատության մեջ ինչ էլ որ ներառած լինեն, դա չի կարող երբեք հայտնվել Թուրքիայի քրթության նախարարության ճափորոշիչների հիմքում։ Ինչը ունենք մենք այսօր էստեղ։ Եթե նույնիսկ ասում եմ, ընդունենք, որ դա եղել է ընդհանմենը քաղ հասարակության կողմից համատեղ արված ծրագիր, բայց այսօր չէ որ այդ նույն քաղ հասարակությունը, որը տարիներ շարունակ զբաղվել է այս պրոցեսով, Այս պահին հանդիսանում է Հայաստանի հանրապետության իշխանության գերակշիռ մաս, որոնք կարողանում են օրակարգ դնել Նիկոլ Փաշինյանին եւ այսօր ստացվում է որ այնինչ ժամանակին քաղաքացիական անվան տակ է արվել, այսօր իշխանական լծակները օկտագորցելով հնարավոր է եղել պետական քաղաքականության ուղի կոճել, այո։ Ես դիտում եի այս օրերին ելիտ մտկրչանի, ռազմաբանումները, հարցազրույցները եւ այլն, ուրեմն Հանրային հերոստան կերության յեթերում տարական մանիպուլյացիաների դիմելով մարտիկ խեղաթյուրում են իրողությունը։ Օրեր առաջ գիտեք, հարգարժան գիտական հանրույթը ասուլիս էր կազմակերպել, որտեղ մարիա կրկիտ մասնագիտական լեզվով բացատրում էր, թե ինչ խեղաթյուր, ինչպես են խեղաթյուրել, վերաձևել պատմությունը եւ ինչ անհավանական զուգահեռներ են տարել թուրքական փորձագետների գաղափարների հետ։ Այդ ամենինի պատասխան՝ տարական բառախաղի միջոցով Լիլիթ Մկրճյանը փորձում է մանիպուլացնել եւ հերքել այն ամենը, ինչը ասվել է գիտական հանրույթի կողմից։ Գիտնականները բարձրաձայնել են այն բոլոր խնդրահարույց նույն Արևելյան Անատոլիա, Եזրուիտի mass-ով, նույն որ հայերենիք չկա հերնասիրություն, չկա ճշտամի չառնե համված այդ ամենը վերաբերում է այդ հայ-թուրքական համատեղ մշակված գրքին։ Լիլիթ Մկրճյանը հերքում է մի բան, որը որ չեն ասել գիտնականները, նա հերքում է ա, այն իբր այդ, այդ ամենը ներառված է մեր դպրոցական դասագրքում։ Իհարկե դասագրքում ներառված չէ, որովհետեւ այս պահին դեռ չկա դասագիրք։ Դա պարզիցել պարզ է եւ այսպես էժան մանիպուլյացիաներ անելով հանրության աչքերին թոս փչել, դա ուղակի խայտառակություն է։ Այո, դասագրքեր դեռ չկան, կոնկրետական ճափորոշիչներ, որոնց հիման վրա ստեղծվելու են այդ դասգրքերը։ Հիմա ուր մեր խնդիրը այդ ճափորոշիչներում ուղումներ կատարելն է, որովհետև այն ուղությամբ է խեղաթյուրված ամենը, որ ուղակի չգիտեմ 1-2 ուղումով, 5-10 ուղումով գործը հնարավոր է գլուխ բերել, թե չէ։ Հասարակ մի բան ասեմ, Լիլիթ Մկրչյանը խոսում է հայրենասիր հարց է հնչում։ Ինչու հայրենասիրություն տերմինը 예զը չկա ճափորոշիչներում։ Ռիլտոն Կարչանը մեկնաբանում է, դե գիտեք հայրենասիրությունը չափելի չէ։ Մենք ներառել ենք ճափորոշիչներում բոլոր այն գաղափարները, որոնք չափելի են։ Թերքասիրությունն է օրինակ։ Այո, գուցե թերքասիրությունը, Ադրբեջանասիրությունը, LGBT-ն անցած քարոշչությունը եւ այլն իրենց ապակերացումը՝ դա բավականին չափելի է։ Գիտեք, այդ անչափելի հայրենասիրության հայրենասիրությամբ դասեր ուդներն են, որ 90-ականներին Արցախն ազատագրել ապրիլյան պատերազմի ժամանակ ֆայլուն կերպով իրենց մարտական առաջադրանքն են կատարել, հիմա էլ تابուշում ենք տեսնում, ինչպես ֆայլուն կերպով էլի շարունակում են մեր 18-ից 20 տարեկան զինվորները իհարկե հրամանատարական կազմի հետ մեկտեղ։ Այդ անչափելի հայրենասիրությամբ են, չէ՞, այդ մարտիկesքան տարիներ դաս ծիրակվել ու հասել այդ տեղ։ Այդինչպես ստացվեց, որ ինչ որ Սորոսականների համար, անհայրենիք Սորոսականների համար, հայրենասիրությունը չափելի չէ, այդ իսկ պատճառով պիտի այդեւը համ við դպրոցական դասագրքերից։ Միանշանակ շատ ճիշտ եք ասում, եւ ես նշեմ, որ օրինակ այդ մարկանց համար չափելի միայն օրինակ մենք տեսանք, wrapperEl չես որ ծմերուկի շուճ այդպես շուշտային, ծարում, այսպես ծիանով էին ողքեավորված եւ ունենք նաև քաղաքական իշխանություն, որը որ մեր հարավան կոչվոր ցեղի ղեկավար Իլհամ Ալիևին համարում է իր քիրտ կառուցողական եւ դա եւս տեղաբովում է հենց այդ կեց խաղասիրական խառոզի մեջ։ Նաեւ ունենք դեպքեր, երբ օրինակ մարտական գործողությունների ընթացքում մի ինչ որ տիկին վարչապետի տիկին իրեն պետ, պետ զինորական հาคուստով քարերի վրա ցաղիկներով ասպէս մտ էժանագին շոուներ է կազմակերպում ինչայտ է տիկին հապ ցանկամ նայ դու կամադառնա հենց մենք շատ կարևոր հարց քննարկեցինք հենց այդ արևելյան հայկական լեռնաշխարը առասպէս հանվում է եւ նրա փոխարեն օկտոբերսում արևելյան անթոլիա տերմինը Այսինքն դա մենք գารис ենք Աբդุล Համիդյան թեզիստներին եւ մենք շատ տակ գիտենք որ Աբդุล Համիդը ժամանակին այդ պատմությունը ղեղաթուելու համար ինքը օրինակ Հայաստանը ինչ օգտագործում էին որպես Անատոլիա իսկ Անատոլիա թարգմանաբար նշանակում է Արևելք այսինքն այդ մարտիկ այն աշտիճանի դեգիներատ են որ չեն հասկանում որ Անատոլիան արդեն իսկ Արևելքն է նշանակում այսինքն արևելյան անատոլիան նշանակում է արևել արևելյան արևելք այդ դուք ինչպես ցա կմեկնաբանեք, ça միտումնավոր եւ անգամ նորից եմ գրկվում, ça թրքար սիրության Աբդุล Համիդյան թեզիստների հենց կյանքի կոչնի նշանակում մեր հայ նակիցների ձերքերով։ Տեսեք, խնդիրը այն է, որ այո, մենք ունենք հայանման թուրքեր մեզանում։ Ցավով եմ նշում դա, բայց այսօր այդ մարտիկ որոշակի օղակների եւ լրագների ընտիրապետուն, որտեղ իրենց համար չափելին միայն գումարն է, փողն է։ Աստեղության այո, այդ մարդկանց համար շատ նորմալ է փոխակերպել ցանկացած եզրույթ, որը կլինի թրքանը պաստ, որը կլինի թուրք ժղտողականների քիմքին հاجելի։ Նույն բանը ես օրինակները বেরում եմ ցեղասպանության Թանգարան ինստիտուտի հետ կապված, երբ gene site տերմինը միջազգային հարթակներում փոխակերպվում է մեծ յեղերնի կամ յեղերնագորցության կամ ոչռագորցության։ Դա անթույլատրելի է բարձապես։ Այդպիսի փոխակերպումները դուր են գցնում ճշնամուջ ղราացին։ Իենց ժխտողականության թեզը մենք վերցնում ենք, ասես, ու տանում ենք առաջ։ Դիքին հակվում նաևը ցանկանում եմ մեր եթերայինը կարթեն սปառվում է շատ բովանդակային եւ հետաքրքիր հարցեր քննարկեցինք ցանկանում վերջում դուք որպես կոช հորդոր վերջի հոսքի իրավունքով ինչ կապելացնեք մեր հայանակիցներին։ Ամ ես իրականում սիրելի հայերենակիցներ անկեղծորեն ուզում եմ որ դուք մի բան հասկանաք որ սա քաղաքական խնդիր չէ քաղաքական պայքար չէ սա այլևս մեր գոյության պայքարն է սա մեր պետության եւ պետականության պահպանման խնդիր է ես վստահ եմ որ ձեզնից շատերը երբ 18 եր թվականին փողոց էին դուրս գալիս իրենց վերջին գումարը ծախսում էին խորոված էինանում կամ չգիտեմ ինչերով էին զբաղվում այդ մարդիկ վստահաբար չեն երազում այս ամենի մասին Ես դրանում վստահ եմ, որովհետև այդ մարդկանց մեջ կան շատ հայրենասերներ, ովքեր ողջապես այս խապկանքի զոհ են դարձել։ Ամոթ չէ ընդունելը, որ դες օկտագորցել են։ Ամոթ չէ, որ դուք խապվել եք։ Դրա մեջ ոչ մի ամոթալի բան չկա։ Ես չեմ ուզում, որ դուք դրանով պարփակվեք եւ մտածեք, որ շատ ված է, եթե դուք ընդունեք, որ դες օկտագորցել են եւ այլն։ Իրականում այո, այնինչ տեղի ունեցել, բոլորն էլ լավի, ավելի լավի, ավելի գեղեցիկի հույսով են դուրս եկել ինչ որ բան փոխելու։ Եվ ես ուղակի խնդրում եմ, այս պահին հասկանալ էս ամենը, եթե մասնակետներ չեք, լսեք անաչառ մասնակետների մեկնաբանությունը։ Եթեի վիճակի եք, դուք ինքներդ բացեք այկերում ճափորոշիչներին ծանոթացեք։ Տեսեք թե ինչ հայտարարք ուսուցման համակարգ են ներդրվում։ Եթե մեկ ծերունդ ընդամենը անցնի այս ամբողջ կրթական процеսով, մենք վաղը խնդիր ենք ունենալու, որովհետև այսօր արևմտյան ուժերը տիրապետում են մեր հասարակական սեկտորին, եւ ուզած-չուզած շատ կարեւոր է, որ երեխան դաստիարակվի, ընտանիքից սկսած, ծնողի ուշադրության կենտրոնում լինի, ուսուցչի հետ դպրոցում համատեղ ջանքերով փորձեն երեխային ճիշտ արժեհամակարգ ներդնել, որովհետև ի՞նչ Ես կերկնում եմ, Արևմտյան ուժերը այսօր հասարակական քարտիկ թելադրող են դարձել իրենց ՀԿ սեկտորում եւ իրենց պատկանող մեդիաներով Սորոսական։ Իրենք պղծելու են երեխաներին այս կամային փ <li>շատ կարեւոր է դրա համար, որ դուք վաղ տարիքից երեխաներին կարողանաք ճիշտ արժեհամակարգ տալ, դաստիարակել, այնուհետեւ այդ նույն գործը պիտի շարունակվի դպրոցում։ Դրա համար կարեւոր է որ կրթական ճափորոշիչները մշակվեն ճիշտ մարդկանց կողմից եւ լինեն հայանպաստ ոչ թե թրքասիրական համակեցության կանոններին համապատասխան կամ հանդուրժողականության մտնոլորտում։ Շնորհակալ եմ Ձեզ հակոտնել որ մեր հարու ենթունեցիք եւ ես նշեմ որ դուք շատ մեծ աշխատանք եք տանում այսօր եւ հույս ունեմ որ ապագայում եւս շատ մեծ բացահայտումներ կլինեն եւ մենք նորից կհանդիպենք կննարկենք եւ իրոք հայնակիցներ այսօր այսպես ահա սարսուռ թեմաներ քննարկեցինք, բացահայտումներ արեցինք եւ մեր յետերը այսօր կվերջացնենք Մեդենհայ Գարեգինի ճդեի հրաշալի եւ ակտուալ խոսքերով։ Մեր ժպախտությունն այն չէ, որ աշխարում կան թուրքեր, այլ այն է, որ կան թուրքանման հայեր։ Շնորհակալություն, լավ եղեք։